Սպասեք կվերադառնամ Սյունիքի ներքին հանդ գյուղի դիրքերից սահմանն անցած ու թշնամուն գերի ընկած զինվորն է գրել ծնողներին։ Ազատություն ռադիոկայանին հայրը պատմել է, թե գերի ընկած որդին նամակում էլ ինչ է գրել։ Ինչ պետք է ասի, նորմալ է հացկաջուրը կա, ուրիշ ոչ, սպասեք կվերադառնամ այդ խմբը։ 19-ամյա զինծառայող Էդուարդ Մարտիրոսովը 17 օր առաջ գերի էր ընկել չպարզված հանգամանքներում։ Զորամասից մարտական հենակետ գնալու ճանապարհին զինվորի հետ կապը կտրվել էր։ Ռուս խաղապահների օգնությամբ պարզվել էր, զինվորը հատել է հայ-ադրբեջանական սահմանը ու հայտնվել ադրբեջանական կողմում։ Կարմիր խաչի ներկայացուցիչները Բաքվում տեսակցել են 19-ամյա զինծառայողին ու նրա նամակը փոխանցել ծնողներին։ Կարևոր է եւ առանձնանում է այդ անձի հանդեպ վերաբերմունքը, անազատության մեջ պահման պայմաններ, առողջական վիճակը, սակայն բովանդակային մասով, մանրամասներով չենք կարող կիսվել հանրության հետ։ Ժամկետային Էդուարդ Մարտիրոսովը 3.5 ամսվա ծառայող էր Ստրասբուրգի դատարանը ադրբեջանին պարտավորեցրել է հայտնել, թե որտեղ, ինչ պայմաններում է պահվում հայ զինծառայողը։ Ադրբեջանը պարտավոր է բարձր դատարանին պատասխանել մինչև մայիսի 17-ը։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։